Անհարմար իրավիճակ, Փաշինյանը եթե հնչեցնի դիրքորոշումը, դա կլինի ոչ թե պատասխան լրագրողին, այլ մեկնաբանություն Ալիևին։ Փախստականների վերադարձի օրակարգը վտանգավոր խաղաղության համար, Փաշինյանը կառուցելով խաղաղություն համաժողովին։ Տասնյակ հազարավոր դոլարներ այսպես կոչված Արևմտյան Ադրբեջան նախագիծը տիրաժավորելու համար փողերը հոսել են Բաքվի պետական ապարատից, շվեդ լրագրողի բացահայտումները։ Գնաճն ավելացել է տնտեսական ակտիվությունը նույնպես շինարարության շնորհիվ կենտրոնական բանկի դրական սպասելիքները։ Պայքար ձկնագողերի դեմ էկոպարեկները ցանցերը հավաքում են, Սևանի ձուկը շատերի ընտանիք պահելու միակ միջոց։ Ծիծեռնակաբերդում շինարարությունը կավարտվի մինչև ապրիլ, նախարարի խոստումն ու ճարտարապետների մտահոգությունները։ Համընդհանուր շոկ, ցավ, խեղդամահարված փոքրիկ Տիգրանի համար, ինչ պետք է անեն սոցիալական ծառայությունները, որ չկրկնվեն շոկահարող այս դեպքերը։ Արտառոց դեպք Երևանում, ինչու են երկու օտարերկրացիները կոտրել Սքո սրահի ապակիները եւ ներս մտել։ Արմենիայի եթերում նորությունների գլխավոր ժամն է, բարի երեկո, ես Շահանե Մեժլումյանն եմ, ամենակարևորն ու դիտարժանը մեր եթերում։ Քաղաքական առումով հայ-ադրբեջանական կոնֆլիկտը լուծված է, սոցիալ-հոգեբանական առումով ոչ, Փաշինյանն է հայտարարել Երևանում անցկացված կառուցելով խաղաղություն համաժողովին։ Փաշինյանը փախստականների վերադարձի օրակարգը համարում է վտանգավոր խաղաղության համար, քանի որ ըստ նրա դա նշանակում է վերադարձ կոնֆլիկտի նախասկզբին։ Փաշինյանը Սևանի մասին Ալիևի երեկվա հայտարարությունների վերաբերյալ լրագրողի հարցին պատասխանելիս ասել է, թե անհարմար իրավիճակ է ստեղծվում, եթե հնչեցնի դիրքորոշումը, դա կլինի ոչ թե պատասխան լրագրողին, այլ մեկնաբանություն Ալիևին։ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը միլիմետրերով ճանաչած Հայաստանի կառավարության ղեկավարին խնդրում են մեկնաբանել Ալիևի Սևանա լիճը թուրքալեզու գյոյչա անվանելը, նաև Հայաստան ադրբեջանցիների պատմական հողեր վերադառնալու հայտարարությունը։ Փաշինյանը շտապում է չի մեկնաբանում։ Ես հիմա գնում եմ ելույթ ունենալու, համեցեք, լսեք ելույթը։ Վաշինգտոնյան փաստաթղթերի ստորագրումից ու նախաստորագրումից հետո էլ Ալիևը երբեք չի հայտնել, թե ինչ տարածքով քառակուսի կիլոմետրերով է ճանաչում Հայաստանը։ Աշխարհի տարբեր անկյուններում խաղաղության կեղծ օրակարգը թմբկահարելով Ադրբեջանի նախագահը Հայաստանը ադրբեջանցիներով բնակեցնելու, իբրև թե իրենց պատմական հողեր մեքենաներով վերադառնալու մասին է խոսում։ Սա չի նշանակում հետքայլ խաղաղության գործընթացից։ Ձեր հարցով իրականում դուք ինձ շատ դժվար վիճակի մեջ եք դնում։ Ինչու՞։ Որովհետև հիմա ես ձեր հարցին երկընտրակի առաջ եմ։ Ձեր հարցին պատասխանելուց առաջ արդյոք ընդգծեմ, որ Ադրբեջանի նախագահի ձեր ասածը չի արտահայտում ամբողջ պատկերը։ Հիմա եթե ես այսպես վարվեմ եւ ասեմ, գիտեք ինչ, Ադրբեջանի նախագահը ոչ թե ասելա, որ Սևանա լճի անունը Գյոյչա է, այլ ասելա, որ եթե նայենք ցարական Ռուսաստանի քարտեզներին, այնտեղ չկա Սևանա լիճ, կա դժվար է նրանով, որ ես փոխանակ ձեր հարցին պատասխանեմ, նախ պիտի պարզաբանեմ, թե ինչ ասել Ադրբեջանի նախագահը, բայց իրականում ես մեկնաբանեցի արդեն։ Ինչու Հայաստանի իշխանությունները չեն հայտարարում, որ օրինակ Արցախը պատմական է եւ պետք է վերադառնալ պատմական հայրենիք։ Մասնագետն իր մեկնաբանությունն ունի։ Այդ ոնց է, որ Ալիևը կարող է ասել, որ Հայաստանը պատմական Ադրբեջան է եւ պետք է մենք վերադառնանք այնտեղ, իսկ Փաշինյանը չի կարող այդպիսի արտահայտություններ անել։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, թե Հայաստանի ու Ադրբեջանի միջև կոնֆլիկտը քաղաքական առումով լուծված է, բայց սոցիալ-հոգեբանական առումով շարունակվում է։ Փաշինյանն այստեղ փորձում է հավասարության նշան դնել։ Գործադիրի ղեկավարն ասում է, թե հայ հանրությունն էլ ադրբեջանական տեղանուններն են անընդհատ օգտագործում։ Ադրբեջանում օրինակ հնչում է Բասարգեչար անունը, այնքան Հայաստանում հնչում է Արցախ անունը կամ Կովսական անունը։ Ադրբեջանի դեմս Ալիևից ծրագիր ունի մաս-մաս տիրանալ Հայաստանին, առաջ քաշելով խաղաղության կեղծ օրակարգ, մանիպուլացնելով հայաստանյան իշխանություններին, մոլորեցնելով հայ ազգին։ Հայաստանն ըստ քաղաքագետ Այվազյանի գնում է Ադրբեջանից ծրագրով մշակված խաղաղության, իսկ այդ խաղաղությունը Հայաստանի չգոյությունն է եւ Հայաստանի հայաթափումը, ինչն ըստ մասնագետի 1 տասնամյակի ծրագիր է։ Ալիևը անընդհատ ընդգծում է, շեշտում է, որ դուք հանձնվել եք եւ պետք է շարունակեք կատարել մեր
մեր պահանջները, որոնց մեջ մտնում է ոչ միայն Միջանցքը Հայաստանով, այլև հենց Հայաստանը ամբողջությամբ մաս-մաս Ադրբեջանին հանձնելը։ Դրա միջոցներից ամենաարդյունավետ միջոցներից մեկը ադրբեջանցիներով Հայաստանը լցնելն է։ Հրաժարվեք ձեր պատմական բոլոր սիմվոլներից, ձեր պատմությունից, ձեր մշակույթից, այդ ամեն ինչը մերն է։ Սա է Ադրբեջանի ծրագիրը։ Քաղաքագետի ձևակերպմամբ հույսեր էլ չկան, որ օրվա իշխանությունները դիմադրելու են ադրբեջանական ոտնձգություններին։ Միակ լուծումը հայ հասարակությանը համախմբելն է եւ լուրջ դիմադրություն է անհրաժեշտ թուրքական կործանարար ծրագրերին։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Համաժողովին Փաշինյանը հույս է հայտնել, որ Էրդողանը կընդունի իր հրավերը եւ կգա Հայաստան մասնակցելու Երևանում 2026-ի գարնան նկայանալիք Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին։ Պաշտոնական հրավերը ամռանը Թուրքիա կատարած այցի ընթացքում է վարչապետն արել։ Ադրբեջանական լրատվամիջոցներում տեղեկություն կա, որ հացահատիկով բեռնված գնացքը Ադրբեջանի տարածքից շարժվել է դեպի Հայաստան։ Ռուսաստանի Դաշնությունից Ադրբեջանի եւ Վրաստանի տարածքով տարանցմամբ ձևակերպվել եւ Հայաստանի դալարիկ կայարան է ուղարկվել 15 վագոն 1048 տոննա 800 կիլոգրամ ընդհանուր քաշով հացահատիկ։ Հիշեցնենք, որ Ալիևը հոկտեմբերի 21-ին Ղազախստանում հայտարարեց, որ Ադրբեջանը վերացրել է Հայաստան բեռների տարանցման բոլոր սահմանափակումները։ Փաշինյանն էլ այսօր գովեստի խոսքեր է շռայլել Ալիևի հասցեին սահմանափակումները վերացնելու համար։ Ալիևն աշխարհի աչքին թոզ է փչում, համոզում, թե խաղաղություն է ուզում, բայց մտքից չի հանում ծավալապաշտական նկրտումները։ Սկանդալային բացահայտումներ է արել շվեդ լրագրողը, լրագրողական հետաքննությամբ պարզել է, թե ինչպես են Ալիևի պետական ապարատից նավթադոլարներ հոսել այսպես կոչված արևմտյան Ադրբեջան նախագիծը տիրաժավորելու համար։ Բոլոր մանրամասները Էդուարդ Պողոսյանի տեսանյութում։ Համաշխարհային ասպարեզում Ադրբեջանը ներկայանում է որպես խաղաղության կողմնակից, սակայն երկրի ներսում պատկերը շատ տարբեր է։ Դեռ օրեր առաջ էր այս մասին ահազանգում ադրբեջանցի փորձագետ Ինգիլաբ Գուլիևը, ով ի դեպ որպես հայերի հետ հաշտեցման օրակարգի եզակի կողմնակիցներից մեկը տեղ չունի ադրբեջանական հասարակությունում, ապրում է երկրի սահմաններից դուրս։ Եվ ահա շվեդ լրագրող Ռասմուս Կանբեկի հետաքննությունը չորփաստ էր այն մասին, որ Բաքվում գործող այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի համայնքին ֆինանսավորում է երկրի նախագահականը, այսինքն սա ոչ թե մի հերթական հասարակական կազմակերպություն է, այլ մի ամբողջ պետական ծրագիր։ Փաստաթղթերի արտահոսքը ցույց է տալիս, որ Ադրբեջանի նախագահի աշխատակազմը համակարգել եւ ֆինանսավորել է միջազգային արշավ, ներկայացնելով այն որպես հումանիտար նախաձեռնություն։ Սակայն իրականում այս նախագիծը պարունակում է տարածքային նկրտումներ եւ ուղղված է Հայաստանի նկատմամբ հնարավոր պահանջների ներկայացմանը։ Նախագահի վարչակազմն անմիջականորեն ֆինանսավորել եւ վերահսկել է արշավը, կազմակերպելով համաժողովներ, բարձելով հաղորդակցության խորհրդատուներ եւ պատրաստելով հաղորդագրություններ։ Ֆայլերում անունները, ամսաթվերը եւ պայմանագրերը համապատասխանում են հրապարակայնորեն հասանելի գրառումներին։ Կոնկրետ օրինակով հետաքննող լրագրողի ձեռքի տակ հայտնված փաստաթղթերը ապացուցում են 2023 թվականի դեկտեմբերի 5-ից 6-ը Բաքվում անցկացված համաժողովը, որը այսպես կոչված Հայաստանից արտաքսված ադրբեջանցիների անվտանգ եւ արժանապատիվ վերադարձի ապահովումը գլոբալ համատեքստ եւ արդար լուծում խորագրի ներքո էր, Ալիևի կաբինետի համար արժեցել է ոչ ավելի ոչ պակաս շուրջ $60,000։ Ծախսել են եվրոպացի, ասիացի, ինչպես նաև մերձավոր արևելքից եկած հյուրերի կեցության, ավելի հետաքրքիր է աուդիովիզուալ արտադրության, բրենդավորման եւ վերադարձի հետ կապված բովանդակության տարածման համար։ Համաժողովից մի քանի օր առաջ ռազմավարական հաղորդակցությունների կենտրոնը, որը կառավարության կողմից ֆինանսավորվող հասարակական միություն է, պայմանագիր էր կնքել Virtual Western Azerbaijan պորտալում պատմողական բովանդակություն տեղադրելու համար, որ համաժողովի քննարկումները հասնեն միջազգային լրատվամիջոցներին։ Լրատվամիջոցն ուսումնասիրել է նաև այս միջոցառման արդյունքները, պնդում են տուն վերադառնալուց հետո եզակի մասնակիցներ են հրապարակայնորեն անդրադարձել համաժողովին, իսկ միջազգային լուսաբանում գրեթե չի եղել։ Միայն Բաքվի քարոզչամեքենան Ալիևի ուղիղ վերահսկողության տակ գտնվող լրատվամիջոցներն են առանց շունչ քաշելու իրար հերթ տալու պատմել համաժողով կոչվածի մասին, ու այսպես մինչև այսօր պուլսը չեն թուլացնում, ադրբեջանագետի գնահատականն է։ Թողական հայեցակարգը, որը կոչվում է Արևելյան Ադրբեջանը, շարունակվում է ռոպագանդվել, քարոզվել իրենց հեռուստալինքներով եւ պետական հեռուստալիքով եւ այդ անունը գրող այլ ալիքեր ունեն, այնտեղ էլ որտեղ խոսում են, որ դա իրենց պապական հողն է։ Այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքը, որպես շակերտավոր հին ադրբեջանական հող ներկայացնելու քաղաքականությունը հստակ շարունակվում է։
Օրերս հիշենք այդ արևմտյան Ադրբեջանի համայնք կոչվածի նախագահը, որ համատեղությամբ նաև Ալիևի падգամավորներից է, հայտարարել էր, թե առնվազն 500,000 փախստականի ցուցակ ունեն ձեռքի տակ, այսինքն կես միլիոն ադրբեջանցի, որ կարող է տեղափոխվել Հայաստան։ Ալիևն էլ ասաց, մենք հայերս այդ այսպես կոչված վերադարձից պետք է չվախենանք, ու սա այն դեպքում, երբ պաշտոնական Երևանն առաջարկել է փախստականների հարցը հանել խաղաղության օրակարգից։ Հիմա ինչի մասին է վկայում, որ Ադրբեջանը չի պատրաստվում հրաժարվել իր զավթողական նպատակներից եւ կընկին այդ բեմադրության հետևում կա իրականությունը, որը շատերը մնում են ընկալելու հասկանալ, որովհետեւ հարմար չի դա հասկանալ։ Ահա այսպես, այս համապատկերում ենք հայտարարում, թե խաղաղությունն արդեն եկել է։ Բաքուն Հայաստանի տարածքը առանց շունչ քաշելու արևմտյան Ադրբեջան է հռչակում, իսկ մենք ասում ենք, եկել է խաղաղությունը։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։ Այժմ այն մասին, թե ինչ ենք դիտելու թողարկման երկրորդ հատվածում։ Գնաճն ավելացել է տնտեսական ակտիվությունը նույնպես շինարարության շնորհիվ կենտրոնական բանկի դրական սպասելիքները։ Պայքար ձկնագողերի դեմ էկոպարեկները ցանցերը հավաքում են, Սևանի ձուկը շատերի ընտանիք պահելու միակ միջոց։ Ծիծեռնակաբերդում շինարարությունը կավարտվի մինչև ապրիլ, նախարարի խոստումն ու ճարտարապետների մտահոգությունները։ Ժամը շարունակում է աշխատանքը Արմենիայի ուղիղ եթերում։ Միջազգային երկու լուր իսրայելական ավիացիան մի շարք հարվածներ է հասցրել Գազայի հատվածի հարավային Խան Յունիսի արվարձաններին։ Ըստ պաղեստինյան ման գործակալության անցած 24 ժամվա ընթացքում իսրայելական հրետանին հարվածել է նաև Գազա քաղաքի արևելյան շրջաններին։ Խան Յունիսի շրջանում եւ Գազայի արևելքում իսրայելցի զինվորականները շարունակում են պայթեցնել եւ քանդել բնակելի տները, ոչնչացնելով ամբողջ թաղամասեր։ Արդյոք Միացյալ Նահանգները պատրաստվում է ռազմական բախման սոցիալիստական Վենեսուելայի եւ նրա նախագահ Նիկոլաս Մադուրոյի հետ։ Արևմտյան լրատվամիջոցների գլխագրերում այս հարցն է։ Թրամփը հերքում է Վենեսուելայի վրա հարձակման մասին պնդումները, սակայն սեպտեմբերից ի վեր ամերիկյան ստորաբաժանումները տեղակայվել են Կարիբյան ավազանում։ Այս ուժերը ներառում են մի քանի ռազմանավեր, ժամանակակից կործանիչներ եւ մարտական անօդաչու թռչող սարքեր։ Սա ուժի ցուցադրություն է։ Մադուրոն պետք է հասկանա, որ Միացյալ Նահանգները պատրաստ է անհրաժեշտության դեպքում պատերազմ սկսել Վենեսուելայի հետ։ Բիլդ պարբերականը մեջբերել է անվտանգության փորձագետ Պիտեր Նոյմանի խոսքերը։ Վերադառնանք Հայաստան, Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ մեկնարկել է Գերագույն հոգևոր խորհրդի ժողովը։ Մայր Աթորը հաղորդում է, որ օրակարգում հակաեկեղեցական արշավին, ապօրինաբար ազատազրկված եկեղեցականների եւ հայորդիների նկատմամբ ընթացող իրավական գործընթացներին եւ նրանց իրավունքների պաշտպանության հարցերն են, ինչպես նաեւ Ադրբեջանում ապօրինաբար պահվող գերիների, Արցախի հոգևոր մշակութային ժառանգության եւ ազգային ինքնության պահպանման եկեղեցու վարչական կարգապահական խնդիրները։ Հայաստանում երրորդ եռամսյակում գնաճը ավելացել է հասնելով 3.7%-ի, տնտեսական ակտիվությունը ևս ավելացել է շինարարության ոլորտի բարձր աճի շնորհիվ։ Կենտրոնական բանկի ներկայացուցիչները այսօր անդրադարձել են ֆինանսավարկային ոլորտին։ Հաջորդ տարվա պետական բյուջեի դեֆիցիտը 5.5%-ի փոխարեն սահմանվել է 4.5%, սա լավ են համարում եւ դրական սպասելիքներ ունեն։ Իսկ քանի Հայաստանի ֆինանսատնտեսական շուկայում նախկինում կանխատեսվող ռիսկերը կյանքի չեն կոչվել, Կենտրոնական բանկի խորհուրդը որոշել է անփոփոխ թողնել վերաֆինանսավորման տոկոսադրույքը 6.75%-ի սահմաններում։ Ինչ վերաբերում է վարկերին, տալիս են 12-13%-ով հիպոթեկային վարկերը դրամով, կան սպառողական վարկեր, որոնք մինչև 20% կարան բարձրել են կախված հաճախորդի ռիսկայնությունից։ Մենք նայում ենք, որ միջին սպառողական վարկը 20%-ից ցածր է։ Ես Վրաստանի հետ եմ խոսել, Ռուսաստանի գոլեգաների հետ եմ խոսել, Ղազախստանի գոլեգաների հետ եմ խոսել։ Հայաստանում տոկոսադրույքները ավելի բարձր չեն, քան տարածաշրջանում։ Արտագաղթ պատերազմում մի ամբողջ սերնդի կորուստ, ուղեղների արտահոսք, ամուսնությունների նվազում, ընդամենը 1 կամ 2 երեխա ունենալու ձգտում։ Պատճառներ, որոնք բացասաբար են անդրադարձել Հայաստանի ժողովրդագրական պատկերի վրա։ Հայաստանը ծերացող երկիր է։ Ծերացման տենդենսը, սակայն ոչ միայն Հայաստանում, նաև ամբողջ աշխարհում է նկատվում։
Ծերանում է աշխարհի, այդ թվում Հայաստանի բնակչությունը։ ՄԱԿ-ի տվյալներով մինչև 2050 թվականը աշխարհում յուրաքանչյուր 6 մարդուց մեկը կլինի 65 տարեկանից բարձր, ի տարբերություն 2019-ի, երբ այդ ցուցանիշը յուրաքանչյուր 11 մարդուց մեկն էր։ Կհարցնեք ինչու, ամեն ինչ շատ պարզ է։ Երիտասարդների թիվն է նվազել, ինչի հետևանքով էլ երեխաներ քիչ են ծնվում։ Բացի այդ, շատ ընտանիքներում առավելագույնը 2 երեխա են ունենում։ Ցավոք Հայաստանը արդեն ծերացած հասարակության մեջ է գտնվում, քանի որ արդեն իսկ 65+ բնակչությունը 12% անցել է։ Եվ դա ընդհանուր գործընթաց է, այսօր մենակ մեր մոտ չէ, որ չեն ուզում շատ երեխաներ ունենալ, նույնիսկ մեր հարևաններն, այսինքն իսլամական պետությունները, Թուրքիայում, Իրանում շատ երեխա չեն ունենում, երեխաների բաժնունքը նվազել է։ Մեր երկրում օրինակ բնակչության ծերացման հիմնական պատճառներից մեկն էլ այն է, որ դեռևս 90-ականներին մեծ քանակով արտագաղթ եղավ, պարզաբանում է ժողովրդագրագետը։ Երիտասարդ ու աշխատունակ սերունդը կյանքի որակը բարելավելու նպատակով լքեց երկիրը։ Պաշտոնական տվյալներով 1991-ին միայն մեր երկրի բնակչությունը եղել է ավելի քան 3.5 միլիոն, իսկ 2019-ի հունվարի 1-ի դրությամբ 2.965.000։ Ուստի այդ շրջանում բնակչության թվաքանակի շուրջ 17% նվազում է արձանագրվել։ Անկախությունից ի վեր ունեցել ենք բավականին մեծ արտագաղթի ցուցակ, այսինքն հեռացել են հիմնականում պետական տարիքի մարդիկ, այդքան երիտասարդներ միանգամից մեկնեցին Հայաստանից, նաև այդտեղ դիսբալանս առաջացավ, որտեղ հիմնական մեկնեցին տղամարդիկ, 92 թվականից սկսած ունեցել են անդադ նվազող ծնունդներ, այսինքն երիտասարդների թիվը նվազել է, ծնունդները պակասել են, եւ այո, մեծահասակների տեսակարար կշիռը մեր հասարակության մեջ աճել է։ Միևնույն ժամանակ, ըստ վիճակագրական կոմիտեի, Հայաստանում նկատվում է ամուսնությունների թվի նվազում։ Եթե 2024-ի հունվար-օգոստոսին գրանցվել էր 10.405 ամուսնություն, ապա այս տարվա առաջին 8 ամիսներին այդ թիվը հասել է 8.985-ի։ Փոխարենը տարի աճում են ամուսնալուծությունները։ Ամուսնական ինստիտուտի նկատմամբ վերաբերմունքն ըստ սոցիոլոգի փոխվել է։ Վերաբերմունքն ամուսնալուծությունների նկատմամբ փոխվել է, այն այլևս չի համարվում անհասանելի կամ չգիտեմ բավականին բարդ գործընթաց, կանայք դարձել են նաև ավելի անկախ, իրենք կարողանում են ինքնուրույն հոգալ իրենց կամ երեխաների կարիքները եւ ըստ այդմ կարողանում են այդ բոլոր գործընթացները կազմակերպել նաև ամուսնության ինստիտուտից դուրս։ Երիտասարդ աշխատունակ տարիքի մարդկանց թվի նվազումը նշանակում է աշխատուժի պակաս, աշխատավարձերի աճ եւ ավտոմատացման ու արհեստական բանականության վրա հիմնված արտադրողականության գործիքների ավելի մեծ պահանջարկ։ Ասում են մասնագետներն ու նկատում, այս իրավիճակում պետությունը սկսած աշխատաշուկայից մինչև առողջապահական համակարգ պիտի ավելի քան պատրաստ լինի մարտահրավերներին։ Փորձագետները խնդրի լուծման հետևյալ տարբերակն են առաջարկում՝ կամ շուտափույթ միջոցառումներ ձեռնարկել խթանելու ծնելիությունը մեր երկրում, կամ թոշակառուներին ավելի երկար պահել աշխատաշուկայում։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։ Էկոպարեկները ակտիվ պայքար են մղում ձկնագողերի դեմ, սակայն արդյունքը առայժմ տեսանելի չէ։ Ձկնորսներից շատերի համար Սևանի ձուկը ապրուստի միակ միջոցն է, ուստի մինչև հացի խնդիրը չլուծվի, Սևանում ձկան պահպանման հարցը չի լուծվի, կարծում են բնապահպանները։ Պղտոր ջրում ձուկ որսացող խոշոր խաղացողներ էլ կան, այստեղ արդեն պետական համակարգման հարցն է առաջ գալիս։ Սևանա լճից դուրս է բերվել ապօրինի տեղադրված 346 հատ խեց գետնորսիչ և 90 հատ ձկնորսական ցանց։ Նման հաղորդագրություններ պարզապես քիչ թե շատ փոփոխված թվերով, հաճախ պետք է որ ֆիքսած լինեք լրահոսում։ Էկոպարեկային ծառայության աշխատակիցները Սևանա լճի մշտադիտարկման արդյունքում ամեն շաբաթ նման ճակերտավոր ասած որս են ունենում։ Խնդիրն այն է, որ որսի քանակը ժամանակի ընթացքում չի նվազում, այսինքն լճից հանած ցանցերի տեղը զբաղեցնում են նորերը։ Ձկնագողությունը շարունակում է ծաղկել մի պարզ պատճառով։ Լճի հարակից բնակավայրերի բնակիչներից շատերի համար սա գոյատևման, եթե չասենք միակ, ապա գլխավոր աղբյուրն է։ Եթե դու ոչ մի բան չես արել տարիների ընթացքում, որ իրենք ունենան այլընտրանք, հնարավորինս նվազեցնեն կախվածությունը, պարզա որ մարդը ընտանիք պահելու համար ամենօրյա խնդիր է լուծում, եւ այդ խնդրի լուծումը տեսնում է Սևանից ձուկ որսալով, խեցգետին որսալով։ Գեղարքունիքի մարզի տարածքում չկան բնական հանածոներ, հանքարդյունաբերական ընկերություններ, զարգացած չէ գյուղատնտեսությունը, չկան արդյունաբերական կամ տուրիստական կենտրոններ։ Այսինքն մարզի բնակիչները չունեն ստաբիլ եկամտի աղբյուր։ Լուծումը կարող են լինել օրինակ փոքր եւ միջին բիզնեսի զարգացման ու առաջ մղման ծրագրերը, բայց կառավարությունը ՓՄԶ-ներին հիշում է բացառապես, երբ արևմուտքից հերթական սուբսիդիան ստանալու հարց է առաջ գալիս։ Համայնքի
ղեկավարները օրենքով սահմանված լիազորություն ունեն տեղական տնտեսական զարգացման մասով, ներդրումների ներգրավում, ենթակառուցվածքներ եւ այլն, բայց փաստացի ոչ մի բան չի արվում։ Տեղական ինքնակառավարման մարմինները բնականաբար շահագրգռված են, որպեսզի իրենց բնակիչներն ունենան կայուն եկամուտներ։ Համայնքի տարածքում էլ նոր բիզնեսներ ստեղծվեն, բայց դրա համար թիմերը չունեն անհրաժեշտ միջոցներ։ Առանց կենտրոնական իշխանության աջակցության ոչինչ անել չեն կարող։ Թիմի բյուջեն շատ սահմանափակ է, համայնքում մենակ գույքը հարկ ու հողի հարկն է մասան համայնքի բյուջե, մնացած հարկեր, օրինակ համայնքում գոյացած եկամտային հարկը, շահութահարկը, որոնք որ համատաբար մեծ տեսակահարկշի ունեն հարկայի կառուցվածքում, դրանք գնում են պետական բյուջե։ Սևանի շուրջ գտնվող բնակավայրերում ներդրողների ներգրավելու համար անհրաժեշտ է նաև ենթակառուցվածքների խնդիրը լուծել։ Առանց դրա ակնկալ էր, որ այնտեղ բիզնեսը պատրաստ կլինի ներդրումներ անել, միամտություն է։ Համայնքներում մեծ մասում անգամ խմելու ոռոգման ջուր չկա։ Պայմանական միջազգային ներդրողը գա, նրանք տեսնելու է, որ այդտեղ խմելու ջուր չկա, ոռոգման ջուր չկա, ինչի մասն է, մեծ խոշոր ներդրում իրականացնել է։ Սևանից իրականացվող ձկան որսի հետ կապված մի կարևոր խնդիր էլ կա։ Տպավորություն է ստեղծվում, որ լճից ձկան որսի քվոտաներից օգտվում են խոշոր բիզնեսները։ Սովորական ձկնորսներին էլ մնում է գնալ ապօրինության իրենց անհրաժեշտ սիգը լճից հանելու համար։ Երբ որ դու մտնում ես խանութ, տեսնում ես, որ սիգի կոնսերվաներ կան, պահածոյացված տարբեր ուտելիքներ կան սիգից սարքած, դու հասկանում ես, որ դա առանձին բիզնես է։ Կա կարծիք, որ եթե գոնե պետության կողմից համակարգվի ձկնորսությունը Սևանում, հնարավոր կլինի ձկան գինը կարգավորել եւ ավելի մեծ եկամուտ ապահովել հարակից համայնքների բնակիչների համար, որքան քիչ ձուկ որսան, այնքան շուկայում կաճի դրա գինը։ Ըստ այդմ, ավելի քիչ սիգ բռնելով ավելի շատ կվաստակեն։ Սևանն էլ չի դատարկվի։ Արմեն Աթալյան, ժամը լրատվական։ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի աշխատանքները մասնագետները լիովին վերահսկում են, խորհրդարանում ասել է ԿԳՄՍ նախարարը, նշելով, որ ցանկացած հետաքրքրվող եւ մտահոգ քաղաքացու հրավիրում է կարող է նույնիսկ իր հետ գնալ այցի եւ ներկա լինել բոլոր մասնագիտական քննարկումներին։ Վերականգնումը ըստ նախարարի տեխնոլոգիական առումով նորություն չէ, նույն մեթոդը կիրառվել է նաեւ 2015 թվականին։ Այս աշխատանքները ըստ Ժաննա Անդրեասյանի նախատեսված է ավարտել մինչեւ ապրիլ ամիսը։ Նախ անիրականեն 24-ին վերջացնել, հետո դա նշանակում է այն ինչի դեմ ես անընդհատ խոսում եմ, որ ամբողջությամբ ավիրել հուշարձանը, որտեղ այն ինչ այսօր կատարվել է եւ ինչպես որ քանդել են այդ 3 մույթերը, սարսափելի երևույթ է եւ տենց շարունակել չի կարելի։ Այդ մույթերը ամբողջությամբ ավիրված են։ Կրկին դադար մեր եթերում կվերադառնանք րոպեներ անց։ Համընդհանուր շոկ, ցավ, խեղդամահարված փոքրիկ Տիգրանի համար ինչ պետք է անեն սոցիալական ծառայությունները, որ չկրկնվեն շոկահարող այս դեպքերը։ Արտառոց դեպք Երևանում, ինչու են 2 օտարերկրացիները կոտրել Սքո սրահի ապակիները եւ ներս մտել։ Մետեո աշխարհ ջերմաստիճանը կբարձրանա, ավելին հաջորդ թիվ։ Մենք վերադարձանք, շարունակում ենք թողարկումը։ Ծափաթաղում այսօր վերջին հրաժեշտն են տվել փոքրիկ Տիգրանին, որ ընտանիքի հորդաժան սպանության զոհը դարձավ։ Սեփական երեխային խեղդամահանելու լուրը շոկի է մատնել ամբողջ հանրապետությունը։ Մեկ շաբաթ մեր համերկրացիները շունչները պահած հրաշքի էին սպասում, սակայն ավաղ սահմռկեցուցիչ սպանության բոթը խառնեց բոլորի մտքերն ու հոգիները։ Արդյոք հայրը հոգեկան խնդիրներ չուներ, եթե ուներ ինչու համապատասխան վայրում չէր։ Ինչ լիազորություն ունեն սոցիալական ծառայությունները եւ որ դեպքերում կարող են նման ընտանիքների երեխաներին խնամակալությունը հանձնել մանկատներին։ Ժամի անդրադարձը։ Խեղդամահ արված 3-ամյա Տիգրանի ընտանիքն ապրում է ծայրահեղ աղքատության մեջ։ Նրանցից շատերը հաշմանդամություն ունեն։ Նրանց օրվա սնունդը հիմնականում թեյն է, հաց ու պանիրով։ Օվանեսովները ծափաթաղի այս տանն ապրում են 14 հոգով։ Ով է այս ողբերգության պատասխանատուն։ Համայնքապետարան, մարզպետարան, սոցիալական ծառայություններ, որ ուղղությամբ մեղավոր փնտրել։ Եթե ընտանիքը նպաստ է ստանում, ուրեմն նրանց վիճակը գնահատվել է։ Համենայն դեպս այսպիսին է սոցիալ նախարարության մեկնաբանությունը։ Բայց մենք այդ ընտանիքի կամ որևէ ընտանիքի մաս չեն կարող կազմել, որ իրենց ամենօրյա հոգսերով ընդհանրապես որևէ ընտանիքի։ Գավառի մանկատունը փակվել է, վստահեցնում է երեխաների իրավունքների փորձագետ Միրա Անտոնյանը։ Ասում է նման դեպքերում մանկատունը հարցի լուծում չէ։ Այսպիսի ընտանիքներին աջակցությունը պետք, թե նյութական, թե մասնագիտական։
Մենք ունենք շատ անհամապատասխան թիվ մասնագետների, որ շատ էլ ցանկանա խնամակալության հանձնաժողովը, հասկանում եք հանձնաժողովը ինչ է։ Հանձնաժողովը իրանց գործը ունեցող մարդկանց խումբ է։ Այդ մարդը դպրոցի տնօրենն է, բնականաբար ունի իր մշտական աշխատանքը, այդ մարդը, չգիտեմ, մի ուրիշ բաժնի աշխատող է եւ այլն։ Նրանք չեն էլ կարող, ի վիճակի էլ չեն։ Դա երկարաժամկետ աշխատանք է, շատ լուրջ խորքային աշխատանք է նման ընտանիքների հետ աշխատանքը։ Հանձնաժողովային սկզբունքով դե չես աշխատի։ Մենք ունենք համայնքային սոցիալական աշխատողներ, բայց դրանց թիվը կատաստրոֆիկ փոքր է։ Մինչև չի լինում սպանություն, բռնաբարություն ու անհետ կորելու դեպք, չեն իրականացնում կանխարգելիչ միջոցառումներ։ Կա նաև այլ խնդիր, փաստաբանի համոզմունքն է։ Ասում է ցավալի է, բայց կանխատեսելի մարզերում եւ հատկապես գյուղական համայնքներում խնամակալության մարմինները խնդրահարույց եւ օգնության կարիք ունեցող երեխաների հարցը օդում արկախված են թողում։ Համայնքներն ունենում են խնամակալության եւ հոգաբարձության հանձնաժողովներ։ Վերջիններս պետք է մշտադիտարկումներ անեն։ Ցանկացած դեպքում, երբ վտանգված է երեխայի առողջությունը, բնականոն զարգացումը, սնվելու եւ հիգիենայի հարցը, խնամակալության մարմինը պետք է ծնողին տա հստակ ժամանակ խնդիրներն ուղղելու համար։ Անապահով է, կան հոգեկան առողջության խնդիրներ, բազմազավակ է եւ այլն, առավել եւս որ երեխաներից մեկը կարծես թե առանձնահատկություններ ուներ, այստեղ խնամակալության մարմինները ցավոք սրտի пассивություն են դրսևորում, ասում են դե ոչինչ, լավ ծնողներն են, քիչ թե շատ պահում են, երեխային չկտրենք ծնողից, բայց երբ որ խորքային չի ուսումնասիրվում խնդրահարույց ընտանիքը կամ գոնե այն ընտանիքը, ով հատկանիշներ ունի խնդրահարույց լինելու, վերջում ստանում ենք այն, ինչ որ ստանում ենք, քանի որ երբ որ ընտանիքում կան հոգեկան առողջության խնդիրների ենթադրաբար ունեցող ծնողներ կամ սոցիալական լուրջ խնդիրներ ունեցող ծնողներ, այստեղ արդեն երեխաների կյանքն ու առողջությունը անմիջականորեն են վտանգվում։ Ու այս դեպքում խնամակալության մարմինները ինչու ոչ պետք է գործադրեն օրենքով սահմանված իրենց լծակները նախապես, սահմանափակեն ծնողական իրավունքները։ Մասնագետը Շվեդիայի օրինակն է բերում։ Եթե սոցիալական ծառայությունները ստանում են տեղեկություն, որ երեխան ապրում է վտանգավոր միջավայրում, աղքատություն, ծնողի հաշմանդամություն, սննդի կամ անվտանգության պակաս, նրանց իրավունքն ու պարտականությունն է երեխային ժամանակավորապես հեռացնել ընտանիքից։ Երեխան տեղափոխվում է խնամատար ընտանիք ու հատուկ կենտրոն, իսկ ծնողներին տրվում է սոցիալական եւ հոգեբանական աջակցություն։ Երբ ընտանիքը կայունանում է, երեխային տուն են վերադարձնում։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։ Այսօր քննարկվել է սպանված 3-ամյա Տիգրանի ծնողներին ծնողական իրավունքի զրկելու եւ մյուս երեխաների հետագա խնամքի հարցը։ Գեղարքունիքի մարզվետարանից փոխանցում են, որ նիստին մասնակցել են երեխաների պաշտպանությամբ զբաղվող բոլոր կազմակերպությունների, դպրոցի, ոստիկանության, միասնական սոցիալական ծառայության մասնագետները, այսինքն բոլոր այն կազմակերպությունների ներկայացուցիչները, որոնք շփվել են այդ ընտանիքի հետ եւ տեղյակ են իրավիճակին։ Ավելի ուշ մարզպետարանից ժամին տեղեկացրին, որ արդեն վաղը կհրապարակեն պաշտոնական որոշումը։ Երեխաների իրավունքների պաշտպանության գծով միջազգային փորձագետը ասում է, այս քայլը նպատակ ունի պաշտպանել եւ ապահովագրել ընտանիքի մյուս երեխաներին հնարավոր ողբերգական դեպքերի կրկնությունից։ Այստեղ պետք է մանրամասն նկարագրվի այդ դաժանության դեպքը, ընդ որում եթե զրկում են երկու ծնողներին էլ, ապա պետք է նկարագրվի նրանցից յուրաքանչյուրի մասնակցությունը այդ դաժան վերաբերմունքի իրականացման մասով։ Եթե դիմում են մեկ երեխային ծնողական իրավունքների զրկելու մասով, դա չի տարածվում մյուս երեխաների վրա։ Եթե դիմելու է բոլոր երեխաներին ծնողական իրավունքների զրկելու համար, ապա նշանակում է, որ ամեն մի երեխայի առնչությամբ պետք է առանձին ապացուցեն, թե կոնկրետ ծնողը, կոնկրետ այդ երեխայի նկատմամբ ինչ գործողություն է կատարել, որը իր մեջ պարունակել է դաժանություն եւ որի հիման վրա պետք է այդ ծնողական իրավունքների զրկումը իրականանա։ Դեպի նոր հաղթանակներ արդեն Արարատ բանկի հետ, որը դարձել է Հայաստանի կրկնակի չեմպիոն Ուրարտու ֆուտբոլային ակումբի տիտղոսային հովանավորը։ Բանկն ու ակումբը համագործակցության հուշագիր են ստորագրել։ Արարատ բանկն ու Ուրարտու ֆուտբոլային ակումբը հայտարարում են համագործակցության մեկնարկի մասին։ Բանկի վարչության նախագահն ու գործադիր տնօրենը ֆուտբոլային ակումբի գլխավոր տնօրենի հետ ստորագրում են համագործակցության հուշագիր։ Այսպիսով Արարատ բանկը դառնում է թիմի տիտղոսային հովանավորը։ Համագործակցությունը նոր էջ է բացում բանկի եւ Ուրարտու ֆուտբոլային ակումբի պատմության մեջ, վերջինիս համար ապահովելով լրացուցիչ ռեսուրսներ ենթակառուցվածքների զարգացման, ակադեմիայի եւ սոցիալական ծրագրերի իրականացման համար։ Շատ մեծ եւ շնորհակալ աշխատանք է կատարվել Ուրարտու ակումբի կողմից։ Մենք ընդհանրապես փորձում ենք
մեր նպատակները, մեր ցանկությունները, հաղթանակներին միտված մեր բոլոր ջանքերը մեկտեղել եւ ունենալ հաջողություններ։ Ընդհանրապես մեր երկիրը, մեր հասարակությունը թիմային հաղթանակներ տանելու մեծ խնդիր ունի եւ կարծում ենք օգտվելով Ուրարտու ֆուտբոլային ակումբի արդեն պատմությունից, նրանց կողմից արդեն ձևավորված ավանդույթների հզորությունից մենք բոլորս պետք է միանանք նման նախաձեռնությունների շուրջ։ Ուրարտու ֆուտբոլային ակումբը Հայաստանի կրկնակի չեմպիոն է եւ քառակի գավաթակիր։ Հիշենք 2022-23 մրցաշրջանում թիմը պատմական նվաճում ունեցավ, ձևակերպելով ոսկե դուբլ։ Հաղթեցին երկու հիմնական ազգային տիտղոսները։ Այսօր թիմը շարունակում է հաջողությամբ հանդես գալ ազգային մրցաշարերում, ինչպես նաեւ ներկայացնել մեր երկիրը եվրոպական ասպարեզում, կերտելով նոր սերնդի տաղանդավոր հայ ֆուտբոլիստների եւ ակումբի համար Արարատ բանկի հետ այս գործակցությունն ըստ Դավիթ Շահբագյանի կարևոր նշանակություն կունենա։ Ուրարտու ֆուտբոլային ակումբը նույն գաղափարներն է դավանում, այն գաղափարները, որոնք դավանում են նաեւ Արարատ բանկը։ Մեզ համար դա շատ մոտիկ ու հոգեարազատ է։ Մեր համագործակցության տրամաբանությունը հենց իսկ դրանում է կայանում։ Հովանավորության պայմանագրի ստորագրումից հետո առաջին պաշտոնական հանդիպումը Ուրարտուն կունենա Fastex Premier League-ի շրջանակում Արարատ Armenia թիմի հետ։ Այդ խաղին թիմը դաշտ դուրս կգա նոր խաղաշապիկով Արարատ բանկի տարբերանշանով, մինչև այդ գործընկերների խորհրդանշական խաղն է։ Առաջին համատեղ հարվածը։ Էդուարդ Պողոսյան, Վահրամ Ավոյան, ժամը լրատվական։ Երևան երասխ ճանապարհին ռեստորանային համալիրներից մեկի հաճախորդները տաքսո վարորդին փորձել են վճարել կեղծ թղթադրամով, վարորդն է ահազանգել։ Ոստիկանները ձերբակալել են Արտաշատի եւ Ոստան գյուղի երկու բնակիչներին, որոնց մոտ եղել են 10,000-անոց եւ 20,000-անոց կեղծ թղթադրամներ։ Օրվա մյուս ուշագրավ լուրերը մեկ տեսաշարով։ Զեղծարարները կեղծել են կենտրոնական բանկի նախագահի տեղակալի ստորագրությունը։ Մարտին Գալստյանը հայտնել է, որ իր տեղակալը այդպիսի ստորագրություն չի ունեցել։ Թղթի վրա դրվել է սոցիալական ապահովության ինչ-որ հիմնադրամի կնիկ, հնարավոր զեղծարարության համար։ Կենտրոնական բանկի նախագահը հորդորել է քաղաքացիներին պահել անվտանգության հիգիենայի կանոնները եւ ֆինանսական ինչ-որ կառույցից զանգ ստանալու դեպքում լինել կասկածամիտ, միանգամից չվստահել եւ հետ զանգահարել։ Գլխավոր դրամատան ղեկավարը անդրադառնալով վերջին շրջանում առևտրային բանկերում տեղի ունեցած զեղծարարության դեպքերին ասել է, թե բանկերում քաղաքացիների վարկային պորտֆելը հասնում է 7 տրիլիոն դրամի եւ շատ դժվար է կառավարել ու վերահսկել յուրաքանչյուր զեղծարարության դեպք։ Ասիական զարգացման բանկի հետ համատեղ իրականացվող հայ-վրացական սահմանային անցակետերի արդիականացման եւ համատեղ օգտագործման սահմանային անցակետերի ներդրման ծրագրի շրջանակում Թբիլիսիում քննարկել են Բագրատաշեն Սադախլո, Այրում Սադախլո, Գոգավան Գուգուտի եւ Բավրան Ինոցմինդա ցամաքային մաքսային կետերին վերաբերող առանցքային հարցերը։ Նախատեսվում է հայ-վրացական համատեղ օգտագործման սահմանային անցակետերում ներդնել առավել հարմար մոդելներ։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության եկող տարվա բյուջեն 420 միլիարդ 224 միլիոն դրամ կլինի, որը 57 միլիարդ 560 միլիոն դրամով ավելի է նախորդ տարվանից։ Ֆինանսների նախարարը հայտնել է, որ կրթությունն այն հիմնական ոլորտներից է, որտեղ 16% ֆինանսական ավելացում կլինի։ Մասնավորապես ֆինանսական ավելացումները կուղղվեն դպրոցաշինության ծրագրերին։ Երևանի համար 50 երթուղին սպասարկող ավտոբուս նստած ուղևորներից մեկը ժամը 22:50-ի սահմաններում պահանջել է, որ վարորդը ավտոբուսը վարի իր նշած ուղղությամբ։ Երևանի ավտոբուս ընկերությունից հայտնել են, որ վարորդը ուղևորին հորդորել է ավտոբուս նստել դիմացի մայթից, քանի որ տվյալ ուղղությամբ ինքը չի երթևեկում։ Դրանից հետո, ըստ ընկերության հայտարարության, ուղևորը հայհոյել է, սպառնացել եւ փորձել վնասել համայնքային գույքը։ Վարորդը հորդորել է իջնել ավտոբուսից։ Ուղևորը զանգել է ոստիկանություն եւ հայտնել, որ վարորդը իրեն առևանգել է, հնչեցրել սպառնալիքներ եւ հարվածել։ Երևանի ավտոբուսի վարորդը հանցագործության մասին հաղորդում է ներկայացրել։ Տեսախցիկներն արձանագրել են տեղի ունեցածը։ Ըստ Երևան ավտոբուս ընկերության պատրաստ են տեսագրությունները տրամադրել քննությունն իրականացնող մարմնին։ Արտասահմանցի երկու քաղաքացիներ կոտրել են մայրաքաղաքի Բագրատունյաց փողոցում գտնվող ՍՔ սրահի ապակիները եւ մուտք գործել ներս։ Իրավապահ մարմինները նրանց հայտնաբերել են մայրաքաղաքի Ջանիբեկյան փողոցում եւ ավտոմեքենայով տեղափոխել ոստիկանության բաժին։ 31-ամյա օտարերկրացին խոստովանել է, որ ինքն է կոտրել ապակին ու մտել սրահ, սակայն ոչինչ չգողանալով դուրս է եկել եւ հեռացել 29-ամյա համերկրացու կողմից շահագործվող ավտոմեքենայով։ Հանգամանքները պարզվում են։
Տաթևի վանքը ՅՈՒՆԵՍԿՕ-ի ուժեղացված պաշտպանության ցանկում ներառելու հայտն արդեն ներկայացվել է արտաքին գործերի նախարարություն։ Աշխատանք է տարվում հուշարձանը նախնական ցանկից տեղափոխելու դեպի հիմնական ցանկ։ Կառավարությունը խնդիր է դրել ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցուցակներում հայկական հուշարձաններ ընդգրկելու քաղաքականությունը դարձնել համակարգային եւ շարունակական գործընթաց։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Եվ թողարկման ավարտին եղանակ օթերևութաբանների կանխատեսումներին տեղյակ է Լիլի Հովերը։ Բարերեկո եղանակի տեսության հովանավորն է Ֆերոսի ապրանքանիշը, իր հուսալի անվտանգ գերխնայող գազի կաթսաներով։ Դրանք պաշտոնապես ներկայացված են էքստերիեր խանութ սրահներում, Ֆերոսի եղանակ ստեղծող կաթսաներ, Մետեոաշխարհ նախ Հայաստան։ Մեր երկրի մեծ մասում չորեքշաբթին կանցնի արևոտ երկնքով, առանց ստեղումների, ջերմաստիճանն առաջիկա օրերին կբարձրանա մոտ 5 նիշ։ Վաղը ցերեկը Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի եւ Վայոց ձորի լեռնային գոտիներում կդիտվի 10-ից 14 աստիճան։ Վայոց ձորի եւ Արագածոտնի նախալեռներում կանխատեսվել է 16-ից 19, Լոռիում 13-ից 16, Տավուշում 14-ից 17 աստիճան։ Արարատում, Արմավիրում կդիտվի 16-ից 18, Սյունիքի հովտային գոտիներում կանխատեսվել է 16-ից 19, Սյունիքի նախալեռներում 11-ից 15 աստիճան։ Երևանում օրը կանցնի առանց ստեղումների արևոտ երկնքով, այս գիշեր սպասվում է 4-ից 6, ցերեկը 16-ից 18, երեկոյան 9-ից 11 աստիճան։ Այսքանն էինք պատրաստել այսօրվա համար, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում խաղաղ գիշեր։